Բարի լույս, Շվեդիայի Ստոկհոլմի համալսարանի գիտնականները պարզել են, որ բավարար քունը գեղեցկացնում է մարդուն։ Հետազոտությանը 10 մարդ է մասնակցել, որոնց նախ նկարել են 8 ժամանոց բավարար քնից հետո, այնուհետև երկրորդ նկարը եղել է 31 ժամ անքնությունից հետո։ Վերջում մասնակիցների երկու նկարները համեմատելով գնահատել են, նկատի առնելով հոգնածությունը, տխրությունը և դեմքի արտահայտությունը։ Հայ-ֆրանս-իսպանական համատեղ արտադրության «Լուսավոր շրջան» լիամետրաժ խաղարկային կինոնկարի աշխատանքային խումբը ռեժիսոր Հովհաննես Գալստյան համագործակցության է հրավիրում դերասանների։ Ինչ դերեր կան և ովքեր կարող են դիմել, այս հարցերի պատասխանները կարող եք գտնել ֆիլմի ֆեյսբուքյան էջում կամ պաշտոնական կայքէջում։ Այսօր սեպտեմբերի 3-ին Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում տեղի կունենա հրամանատարաշտաբային դասընթացի բացման պաշտոնական արարողությունը։ Արարողությանը ողջույնի խոսքով ելույթ կունենա պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Միջոցառման ընթացքում կներկայացվեն հրամանատարաշտաբային դասընթացի ուսումնական խնդիրները և գործընթացը։ Իսկ Երևանում այս պահին 0 բարձր 22 աստիճան է, ծանոթացեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։